Հիմա ես մի հատ զրույց ներկայացնեմ իմ եւ Աղասի Այվազյանի, մենք շատ մտերիմներ չենք եղել ի դեպ, բայց երբեմն ես օգտվում էի առիթից, կապնվում էի ու ինչ որ նստում ենք սուրճ ենք խմում։ Մի առիթով ես իրան այսպիսի մի բան ասեցի, ասի Հարպետ, ասի, նայ, նայեք, ասի, տեսեք, մեր շրջապատում բավականին մեծ քանակությամբ դիպլոմավոր իրավաբաններ, տնտեսագետներ, ինչ ասես ունենք, էլի, բայց մտավորականության հոտ չի գալիս։ Պատասխանը, գիտես, ապշեցուցիչ էր։ Ասեց Խոսրով, 20 թվականին, 920 թվականին, ասում էր, մենք չենք ունեցել մեր հայ քաղքենին։ Մեր քաղքենին եղել է Թիֆլիսահայը, Բաքվահայը։ Պոլիս, Բաքվ։ Հա։ Մենք Հայաստանի, Երևանի քաղքենի չենք ունեցել։ Ասում, այս 70 տարվա ընթացքում հազիվ ձևավորել ենք մեր քաղքենին։ Հիմա ժամանակն է անկախության շրջանում, որ այդ քաղքենին դառնա մտավորական։ Մենք դա չենք արել։ Հասկանում ես։ Դրա համար չունենք այդ մտավորականությունը։ Ցավոք սրտի։